Շարունակենք բարեկամներ, խնդրեմ իմ հարցը, շենքը պահպանված է Կիպրոսում, թե վաճառված է հողով, բանով, չգիտեմ։ Շենքը դեռ չէ վաճառված, մենք ուրեմն ֆրիզ դրած ենք։ Մենք խնդրենք մեր ռեժիսորին, ահա խնդրեմ շենքը երևում է։ Այո, մեր շենքին մուտքն է Մելքոյանի, Մելքոյան հողը 40 էկր տարածքի վրա է, մեծ հողն է, երկու շենքերով եւ ներկա նոր մոդեռն շենքերով։ Եվ ահրելի մեծ բանն է, ասեն, ովև հայկական դբոսմը չի գաշապ մեծությամբ եւ նեգոցիո մեջ է, ասիգա ուրեմն չի ծախված, հակառակ որ գործած ենք, ֆրիզ դրված է մեր շրջանավարտի միության Կիպրոսի կառավարության եւ չեն գնացել 60-ը 100-ը հողին ֆրիզ դրված է։ Հասկանալի է։ Ուրեմն Մելքոնյանի կարևորությունը այն է, որ մասնավորապես արդասահմանի համար միակ հայախոս 24 ժամ հայախոս դբրոց մնա քշերոտիկ, որի նմանը չի տեսնված ամբողջ արդասահմանի մեջ, նույնիսկ աշխարհի վրա կրնամս է։ Հետևաբար ներկա պայմաններուն դակ այսօր Մելքոնյան անհրաժեշտություն մնա արդասահմանի համար, իմաստավորի Հայաստանի եւ Ռուսաստանի հայերուն համար, որոնք կփապակին ավելի դեպի արևմուտք մուտ գործել, եւ միակ գրվանն է Հայաստանի եւ Ռուսաստանի Մոսկվայի այս շրջաններու հայրուն համար, որ իրենց զավակները գրնան գրգել Մելքոնյան, եւ երբ որ երկրորդական վարժարանը ավարտեն հաջող գերբով, ինչպես որ մագարտակը ցույց կտար, առանց քննության գրնան որևէ եվրոպական եւ ամերիկյան համալսարանները երթալ, ուսանիլ մասնակիտանան եւ վերադառնան հայրենիքի ծառայելու համար, ասիկա կանց մնե Հայաստանի համար եւս։ Անցյալ մի քանի ամիս առաջ նախարարը, տնտեսական նախարարը հստակ օրենսդրեց 1000 արևմտյան մշակույթին շրջանավարտ հայեր գուզե, որ պետք ունի Հայաստանը 1000 հոգի։ Ուրեմն այդ 1000 հոգի կարելի է ժամանակի ընթացքին Մելքոնյանի միջոցով եւ այլ միջոցներով այդ մասնակիտական ուսում առնել են վերջ վերադառնան հայրենիք եւ օգտագործել հայրենիքի վերաշինության։ Հասկանալի է, մենք խնդրենք ռեժիսորին թող մեզ ուղի եթեր հեռախոսը համարը դնի պաստարի վրա, եթե հարցեր ծագեն մեր Ինչպես գիտեք, հողին արժեքը այսօր 120 միլիոն դոլար է։ Այո։ Եվ արգավ ըստ երևույթին հայ բարեգործական ընդհանրությունը աստրամին պետք ունի։ Ինչպես կլսեք վերջին 3 ամիսները ստակ դուք ասեցիք 120 միլիոն դոլար։ Դոլար։ Բայց այս ինջանկշնը դրելով շատ ավելի ցածր իջածի արժեք այսօր։ Բայց մի բան մտածենք, հա, 120 միլիոնը բավականին լուրջ գումար է։ Այո։ Իսկ մեր այն հայ երեխա միլիարդները, որոնք կարող են կորցնցնել, իսկ սա ինչպես վերականգնենք Սփյուռքում։ Ինչպես եք կարծում։ Դժբախտաբար։ Որտեղ ամեն մի հայ երեխա, եթե կորավ, լուծարվեց։ Այո։ Օտարացավ, սա ոչ մի գումարով չես կարող չափել, չէ՞։ Այո, եւ երբ որ բարոն Սետրագյանը գսել, որ մենք միայն գրթությամբ չենք սպաղիր, ադիգա արդեն եւ դբրոցներով, այսինքն շատ չեմ մտահոգվիր, հետեւաբար գարմը դբրոցներ արդեն կոչած են եւ գոչվի գոր եւ ամեն տարի որ գոչե դբրոցը ուրիշները ինձ գտակ։ Խնդրեմ, խնդրեմ, դուք շարունակեք։ Այսինքն դբրոցը որ գոչվի անտին մեծ գորուս կունենա հայ ժողովուրդը։ Ուրեմն այստեղ բարեկամներ կոչ կա, մեր ընկերները կոչ են բերել։ Ես առաջին մասը կարդամ, արևմտահայերեն լեզվի, հայոց պատմության եւ հայ մշակույթի պահպանման համար Սփյուռքի մեջ կխնդրենք զորավի կանգնեք մեր արդարդատին, ստորագրելով կայքեջի խնդրանքը վերաբանալ Մելքոնյան կրթական հաստատությունը Կիպրոսի մեջ։ Եվ այստեղ դրված է կայքեջը www.midk.org.am։ Այո, midk.org։ Խնդրեմ, բացեք այս, նորից եմ ասում, www.midk.org.am։ Այո, այնտեղ դրված է։ Այս կայքեջը, որ բացեք, կարող եք ձեր ստորագրությունը դնել, դրանով աջակցեք։ Առավել եւս, որ ես համոզված եմ, բավականին շատ են Մելքոնյան դպրոցի շրջանավարտները նաեւ այստեղ մեր այս ամերիկյան հատվածում։ Խնդրեմ, շարունակեք։ Խնդրեմ։ Ես գուզեմ խոսել Եվրոպայի խումբը մեծահարուստ ծերնարգադերերու
Խնդրեմ, խնդրեմ, ազատեք, խոսեք։ Օրնորությունն է այսօր մեր ցանկի մեջ, իրենց շնորհիվ մենք կացինք մինչև Ժնև, որպես իրարու հետ միասնապար գործակցինք։ Այս գազմագերությունը շատ խիստ կերպով գուզե վերապանալ Մելքոնյան գրթական հաստատությունը, այն պատճառով, որ իրենց նպատակներն գլխավոր այն է, որ գուզեն իրենք, ինչպես որ մենք, արևմտահայերեն լեզուն, հայոց պատմությունը և հայ մշակույթը արտասահմանի մեջ պահպանվի ամեն կինով, որովհետև կտեսնենք, թե ինչպես կգործվի գոր մեր լեզուն և սերունդներ կգործվին առանց իմանալու լրիվ մեր պատմությունը և մեր լեզուն և մեր մշակույթը։ Ուրեմն իրենք ամեն կինով պատրաստ են Մելքոնյանը վերապանալու այդ աշխատանքին, նույնիսկ հոժարական մարդիկ մեջտեղ ելան, որ մինչև 20 միլիոն դոլար կդրամատրեն, որպես Մելքոնյանը վերապացվի, ինչ որ գարիք կա, իրենք պատրաստ են հոժար գերբով նույնիսկ դնդեսությունը հոգալու, իսկ մենք իբրև սանուց միություն գծրակրենք, միասնապար իրենց հետ գծրակրենք եվրոպական մագարտակով ուսումնական պրոգրամը, որ աբակային երբ որ մեզի համացայնություն դրվի բարեգործականին գողմ է, մենք ուղղակի պատրաստ ենք այդ ծերնար գնելու, որուն մեջը մենք ուզենք, որ բարեգործականը իր ներգաղթություն ունենա և իրեն հետ միասին գործակցաբար Մելքոնյանը վերապանանք, առանց ոչ մեկ նեղություն պատճառելու բարեգործականին, տնտեսական, administration, կամ որևէ ձևով։ Մենք ուզենք բարեգործականի հետ խոսիլ, դայալոգ ստեղծել, մեր նպատակը ասա այսօր։ Նորից մեկ հարց, նորից պատասխանը գովազդից հետո։ Ինչ է հարկավոր, որպիսի վերաբացվի այս ուսումնական հաստատություն, ես որքան հասկացա, դեռևս շենքը չի վաճառվել, հողը չի վաճառվել, այսինքն այնտեղ ըստ ինձ կազմակերպչական խնդիրներ են և կազմակերպությունների համաձայնությունը սրա մասին գովազդից հետո։ Հիմա գովազդ, բարեկամներ։